եկեք ճիշտ խոսենք, սևին սև ասենք, սպիտակին սպիտակ։ Ասում են հոգևորականն իրավունք չունի Այսօր Արցախի 100-ից ավելի գործող եկեղեցիներ եւ վանքեր այսօրվա իշխանությունը, Հայաստանի Հանրապետության առաջնորդը մատուցել է թշնամուն եւ ինքը չի պատժվում։ Չի պատժվում։ Ո՞ւր է մեր հայ ժողովուրդը։ Ինչու չի տեսնում այս ամենը։ Ինչու չի տեսնում։ Այսօր էլ արդեն հարձակվել են հայ առաքելական Սուրբ Եկեղեցու վրա։ Ուրեմն թշնամին մեր մեջ է, ոչ թե դրսում։ Եկեք արդար լինենք, արդար։ Այսօր վեհափառի անձը չէ, այլ ամենայն հայոց կաթողիկոսի վրա է։ Չէ, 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 պետք չի բացել։ Չէ, չէ, չէ։ Չէ, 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 ներս դուք, չէ, չէ։ Ինձ թույլ են տվել։ Լավ, էլի ձեզ թույլ չեն տվել, ինձ չեն ասել, չէ, ինձ չեն։ Հայ, դե թույլ են տվել, Հայ, էլի։ չի կարելի, էլի ժողովուրդ ջան։ Այ, ո՞վ ածեցեք։ Ասի չէ, ես։